Առաջերտին պաշտպանության նախարարությունը մեր թիրախ երբևիցե չի կարող լինել։ Պաշտպանության նախարարության կոռուպցիոներները կարող են մեր թիրախը լինեն։ Պաշտպանության նախարարությունը մենք ուղղակի հպարտանում ենք մեր բանակով ու մեր զինծառայողներով, սպայերով։ Երկրորդը, մենք նախնական ուսումնասիրությունը սկսել ենք, դեռևս պաշտպանության նախարարություն չգնացած ինֆորմացիայի հավաքագրում։ Դա պրոցեսը այդպես է, նախնական ուսումնասիրում են, թե որտեղից է պետք սկսել։ Եվ այդ ուսումնասիրության արդյունքում պարզվեց, որ մի քանի իրավապահ մարմիններ քրեական գործեր են հարուցել։ Եվ մեր ընտեղ լինելը ուղղակիորեն անհամատեղելի է, երբ որ կա նախաքնություն, հետաքնություն և մնացած այլ պրոցեդուրաները։ Մենք չենք կարող ընտեղ որևից է գործանել։ Դրա համար վարչապետի հետ քննարկել ենք և որոշել ենք, որ մի քանի ամիս հետաձգենք։ Դուք գիտեք, որ ընտեղ քրեական գործերը շարվանը աճում են։ Ուղղակիորեն չէր ստացվի այնպես, որ կարող ենք մտնել, որ ամեն մեկս մի կողմից մտնենք, պաշտպանության նախարարությունը երևի պետք է սպանանենք, թե հերթով ում են ընդունում ու ճանապարհում։ Դրա համար մենք սպասում ենք, հարգելով մեր աշխատակիցների աշխատանքը նաև, սպասում ենք, վերջացնեն, մենք իրականացնենք մեր գործունեությունը։ Ինչ վերաբերում է կենտրոնական հավաքականին, զինվորական, մենք ոչ թե տեսել ենք, արվել են խախտումներ, բայց մենք պաշտպանության նախարարին մեր առաջարկները ուղարկել ենք, ես ասի առաջիկայում քննարկելու ենք այդ մասին և ձեզ տեղեկացնելու եմ, թե ինչ ա եղել։ Պաշտպանության նախարարի կարծիքը կստանանք, տեսեք, ամենակարևորը ստեղ ոչ թե այդ պահին արձանագրած թերություններն են, այլ այն ռիսկերը, որ մենք կարծում ենք, որ պետք է այդ ռիսկերը նվազեցնել, ծնողների համար պետք է ավելի թափանցիկ դարձնել այդ պրոցեսը, որ կասկածներ չլինեն։ Ես վստահ եմ, որ նախարարը նույնպես դա է ուզում, և մեր համագործակցության արդյունքում մենք հաջորդ զորահավաքը կարծում եմ կունենանք արդեն նոր մեխանիզմներով։ Ոչ, կազմակերպչական խախտումներ էին հիմնական, իսկ կոռուպցիոն բնույթի կասկածներ, կոռուպցիոն ռիսկերը մեծ է այդ տարբերակով, բայց ես ամեն դեպքում մարամասների մասին չեմ խոսալու, հարգելի Անուշ։ Նորից եմ ասում, մենք չենք թիրախավորում կառույցը, թիրախավորում ենք կառույցի կոռուպցիոն ռիսկերը, թիրախավորում ենք կառույցի անպատասխանատու ղեկավարներին, որոնք որ անարդյունավետ են ծախսում, որոնք որ մսխում են պետական միջոցները։ Այսպես ասեմ, ագրարային համալսարանում, ինչպես ասեցի, մենք կվերջացնենք սեպտեմբերի վերջին, այդ մասին ձեզ կտեղեկացնենք անպայման։ Ես ասում եմ, որ անմխիթար վիճակում է գտնվել, տարիներ շարունակ պետական միջոցները վատնվել են, արդյունքների մասին ԵՊՀ-ը կշարունակենք առաջիկայում։ Տեսեք, եթե մենք ունենայինք ոչ թե մեր հաստիքներով, պետական վերահսկողական ծառայությունը պետք է համալրվի և ունենա 130 աշխատակից, եթե մի քանի անգամ ավել լիներ, ամբողջ պետական համակարգով կսկսեին աշխատելը, բայց քանի որ ռեսուրսների խնդիր է, ես ձեզ մի բան էլ ասեմ, հա, քնիչների գնահատականներից, որ իրենք այսպեսի, իրենց լեզվով ասած, ոսկերչական գործ չեն տեսի, այսինքն մարամասնորեն քնիչներին էլ մեծ գործ չի մնում։ ԵՊՀ-ում սկսել ենք, ու այսպես էր, աշխատակիցները արձակուրդի մեջ էին, ու ստացվում էր, որ իրենց արձակուրդը պետք է անցկացնեն գլխավոր մասնաշենքում ԵՊՀ-ի։ Եվ մեզ խնդրել են, որ եկեք շարունակեք, մենք ամբողջ փաստաթղթերը վերցրել ենք, մեր աշխատակիցներից մի քանիսը ուսումնասիրում են այդ փաստաթղթերը, բայց մեր ֆիզիկական էթվում ներկայությունը ԵՊՀ-ում կլինի այն ժամանակ, երբ որ մենք ավարտին կհասցնենք ագրարային համալսարանը։ Նրանից չեմ ասելու, որ պետական բուհ ենք մտնելու, բայց էլի ոչ պակաս կարևոր, և բոլոր բուհերում մենք լինելու ենք։ Չեն հասցնի ԵՊՀ-ում այդ ընթացքում, հա, չեն կարող,
ասում եմ նախ մենք այդ փաստաթղթերը ամբողջությամբ արդեն մեզ մոտ են, իրանք չեն հասնելու, հետո այդքան հեշտ չի թղթեր թաքցնել, ասենք, հա, մոռացա ասեմ վարձավորդի հետ կապված, ուրեմն բանով, լեզվիով, հա, ուրեմն քերել էին ու ջնջել էին այն բոլոր տրանսֆորմատորների տվյալները, արժեք, որտեղ է, ինչ է ամսացվեր, ու գրիչով նորից գրել էին 21-րդ դարի, ես վստահ եմ, որ այնպես չի, որ 10 տարի առաջ են դա արել, բայց այդ ամեն ինչը քրեական գործեր են, այդ ամեն ինչը բացվելու են, այսօր ևս մի տրանսֆորմատորի դեպքով քրեական դատախազությունը կստանա ևս մի մեր կողմից գրություն, տրանսֆորմատորը նախնական էլի բան եմ ասում, մոտ 300 միլիոն արժողության տրանսֆորմատորը, որպես ջարդոն 12 միլիոնով լիկվիդացրել էին, և ոստիկանների հետ համատեղ մենք գտանք Միկ Մետալ ընկերությունում այդ տրանսֆորմատորը աշխատելուց, բայց նախնական տվյալները հետևյալն էր, որ բանը վերանորոգման ենթակա չի, բայց աշխատում էր Միկ Մետալում, այս պահին այդ տրանսֆորմատորը, այսինքն պետությունից լիկվիդացվել էր 12 միլիոնով, որպես ջարդոն, այդ տրանսֆորմատորը Միկ Մետալում աշխատում է։